Պարոն Սերոփյան, առաջին գլխավոր մարզումն է, ինչ տպավորություններ ունեք, ինչ ձև իրան ցույց տված հարցինը։ Ես էս երկու օրա չեմ դասը ինչ եկել եմ։ Ճիշտն ասած, այս կատարումը որ արեց, ես զարմացա, որտեղ վատ կատարեց իր արավ, ինքը պատրաստ է։ Ես նոր իմացա, որ ինքը, ասենք, ասեց, մի քիչ մրսած եմ, հիվանդ եմ, փուլ եմ ուզում ինձ։ Այսի շատ է մեզի հենց զարմացրեց ու վախացնում է։ Չգիտեմ ինչա կատարվել, այնտեղ ոնց է եղել, ինչ է եղել, արդեն պետք է հենց լինի, որ մենք հասցնենք, ամսի 6-ին պետք է ինքը մասնակցի, չնայած այդ վիճակին, եթե թույլ է այդքան ինքը կարեցավ անել, ես գոհ եմ, եթե այդ վիճակում է, հիվանդ վիճակում է, կարում է այդքան անել, բայց ինքը պատրաստ է դրանից երկու անգամ լավ, որ պետք է շատ բարձր գնահատական ստանա։ Պարոն Սերոփյանի իսկ հարցնի հիմնական մրցակիցները այստեղ են եւ իրենց կատարումները ինչպես գնահատեք։ Բավականին պատրաստ են, լուրջ մրցակիցներ ունի 5 հատ լավ մրցակից ուժեղ, որ տեսանք, ես առաջտուանից տեղ եմ որպես մրցավար, նայում ենք բոլորին, ոնց որ լավ կատարում, բավականին բարձր մակարդակի ունի։ Ինչ փոքր շտկումներ անելու եք մինչև ամսը։ Դե անպայման շտկումները պետք է անենք, չնայած շտկումները մենք արել ենք, արդեն պատրաստ եկել ենք, հավաքների ժամանակ ինքը շատ լավ առություններ ցույց տվել, բայց եթե ինքը հիվանդ վիճակում է, ես չեմ կարող ասեմ թե ինչն է, այդի մեջ օրինակ շատ եմ մտահոգ։ Արթուրի դեռ ելույթ ունեցել այսօր, սակայն հավաքների ընթացքում ինչ վիճակում է գտնվում, ինչպես օդափոխությունը կլիմայապահը։ Այդ ամեն ինչը նորմալ վիճակում է։ Արթուրը միջև գալը ինքը թեթև, նո ծնկի վնասվածք ուներ, թեթև, բայց դա չի խանգարելու, վստահ եմ, որ իրանը վստահում ենք։ Ամեն ինչ մեր հավաքները անցել է այնպես պլանավորած, ոնց որ մենք պլանավորել ենք, ամեն ինչ նորմալ վիճակում, մենք եկել ենք Ռիո։ Պարոն Սերոփյան, Արթուրը այսօր բոլոր գործիքների վրա է հանդես եկել գալու, թե միայն Ոչ, մենակ հնացածկերում պետք է ինքը ելույթ ունենա։ Իսկ արդեն կատարելու է այն վարժությունը, որը պետք է կատարի օրինակ։ Անպայման, անպայման։ Իսկ վարժությունը կասեք, եթե դժվար։ Երկուսն է 6-ից անելու, այսինքն 16-ից են դատելու։ Անելուն այն հնացածկը, որը արել է Եվրոպայի առաջնությունը։ Առաջի օրերն էլ նույն վարժությունը, հուսով եմ պետքա լավ անի, որովհետև եթե արեց ինքը ոչ վերջ, պետքա եզրափակիչ կմտնի։ Եթե ինքը արեց այն ինչ որ պատրաստ է, ես վստահ եմ, որ եզրափակիչ կմտնի։ Նորից եմ ասում, մտահոգում է այն, որ այսօր ինքը հիվանդ վիճակում է։ Ավելի բարդացվել է հարությունի վարժությունը։ Դե մենք այս առաջի օրվա վարժությունը մենք այնպիսի վարժություն ենք ասում, ավելի որ վստահ լինի, այն լրիվ բարդ վարժությունը չի անի, որտեղ հուսով եմ նորից եմ ասում, անի մտնի եզրափակիչ, արդեն եզրափակիչին կերևա, թե ովքեր են եզրափակիչում ունենու, ըստ դրան ինքը ունի նաև դրանից բարդ վարժությունը, որ պետք է գնա բարդ վարժության։ Շատ լավ, դուք ինչ որ ավելացնելու բաներ ունեք, պարոն Սերոփյան։ Չէ, ավելացնելու բան չունեմ, ամեն ինչ ասում եմ, նորից եմ ասում, հավաքներ ենքան լավ է անցկացվել, մանավանդ Մերդինյան հարություն ենքան լավ վիճակում է։ Եկել ենք ստեղ, ուղղակի այդ նորից եմ ասում, շատ մտահոգում եմ, ուղղակի զարմացա ես, հենց իր վարությունը անելուց, որ ինքը ինչ-որ ծանր է կատարում, նոր ասեց, ես ուղղակի հիվանդ եմ, կոկորտը հենց հիմա ծանր։ Դուք ինքներդ օլիմպիական խաղերի առաջին անգամ չի որ գալիս եք։ Այո։ Եվ ի՞նչ եք կարծում, օրինակ պատրաստ է Ռիոն, պատրաստ չէ, օրինակ բոլորը բողոքում են հիմնականում, դուք ի՞նչ։ Ճիշտ եմ բողոքում, ես էլ եմ լսում բոլոր դելեգացիաները բողոքում են, գիտեմ որ ինձ ավստրալիան եւ երեւի անգլիան ընդհանրապես դուրս է եկել գնացել հյուրանոցում։ Իսկ մրցավարական մեր հյուրանոցում շատ լավ հյուրանոցը մեր համար ամեն ինչը պայմանները շատ լավ է ստեղծված։ Այ ես լսեցի թե ինչա պատճառ, այնտեղ ինչ որ այդ քամիները այդ օրինակ սկվազնյակի տակ կան, դե ինչ է, ես չգիտեմ, այտենց ինչ որ ես չեմ եղել, իրավունքը չունեմ մտնել օլիմպիական, ես ավանը ես չգիտեմ ոնց է։